Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում հրապարակային շաբաթն է։ Մենք շարունակում ենք ապրել արտակարգ դրության պայմաններում, սակայն կյանքը կանգ չի առել։ Բուռն քաղաքական իրադարձություններ են տեղի ունենում երկրում, որին անդրադարձել է հրապարակը այս շաբաթվա իր բազում հրապարակումներով։ Մենք ներկայացրել ենք առաջին հերթին ընդդիմադիր դաշինքի, նոր դաշինքի ձևավորման պատմությունը։ Այս դաշինքում հիշեցնենք, որ 5 ուժ է կարծես թե միավորվում։ Դա Հայ հեղափոխական դաշնակցությունն է, Հայրենիք կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան, Մեկ Հայաստան եւ Ազգային օրակարգ կուսակցությունները։ Այս պահին կարծես թե հուշագրի տեքստի վրա են աշխատում կուսակցությունները եւ սպասվում է, որ այսօր կամ վաղը ստորագրվելու է այդ հուշագիրը։ Այսինքն արտախորհրդարանական ուժերը կարծես թե միավորվում են երկրում, նոր ընդդիմության հայտ են ներկայացնում, թե նրանք կկարողանան արդյոք երկրում փոխել իրավիճակը, դեռ պարզ չէ։ Մենք այս շաբաթ նաև ներկայացրել ենք այդ արտախորհրդարանական դաշինքի ներկայացուցիչներից մեկի Հայրենիք կուսակցության նախագահ Արտուր Վանեցյանի հարցազրույցը, որտեղ նա անդրադարձել է կորոնավիրուսի դեմ պայքարին, ավելի շուտ պատասխանել է վարչապետի առաջադրած հարցադրմանը, թե ինչ ենք մենք սխալ անում։ Արտուր Վանեցյանի կարծիքով պետք է հարցը դրվի այլ կերպ, ոչ թե ինչ ենք սխալ անում, այլ ինչ ենք սխալ արել այս ընթացքում։ Նա բազմաթիվ կետերով ներկայացնում է այդ սխալների մի ամբողջ խումբ եւ եզրակացնում է, որ աշխարհում ոչ մի համաճարակ հնարավոր չէ հաղթահարել 24 ժամ խոսելով եւ պառակտված հասարակությունը ի վիճակի չէ պայքարել միասնաբար նման արհավիրքի դեմ, ինչպիսին կորոնավիրուսն է։ Մենք նաեւ ներկայացրել ենք այս շաբաթ Արամ Մայիլյանի հարցազրույցը, գիտեք, քաղաքական 5 գործիչներից է Արամ Մայիլյանը, ով ներկայացրել է, որ մեր իշխանությունների գլխավոր սխալն այն է, որ նրանք ոչ թե հանուն ինչ-որ գաղափարի են հանդես գալիս, այլ ընդդեմ, եւ այդ դիրքորոշումը հենց խանգարում է մեզ։ Մենք նաև այս շաբաթ ներկայացրել ենք հրապարակի 2 փոքրիկ հաղթանակները դատական ատյաններում։ Ներկայացրել ենք, որ հեղափոխությունից հետո բազմաթիվ դատական հայցեր ենք ունեցել մեր թերթի դեմ, որտեղ գործող իշխանությունները բավականին անհանդուրժող են քննադատության եւ ազատ խոսքի հանդեպ եւ 1 տարուց ավելի ուրեմն դատական process-ների արդյունքում մենք արձանագրել ենք 2 հաղթանակ, ընդ որում մի հաղթանակը արձանագրել ենք ազգային ժողովի Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի նկատմամբ, որը մեզ ավելի հաճելի է, այսպես ասած։ Ուրեմն դատարանը գտել է, որ հայցը անհիմն է, չկա որևէ զրպարտություն եւ վիրավորանք եւ մերժել է հայցվորի պահանջը։ Մենք այլ հրապարակումներով ենք հանդես եկել այս շաբաթ, դիտենք փոքրիկ տեսաշար, ապա վերադառնանք տաղավար։ Իշխանական աղբյուրների փոխանցմամբ օրերս որոշում է կայացվել, որ Գյումրու քաղաքապետի թեկնածու 2021-ին առաջադրեն Գյումրեցի ըմբշամարտիկ օլիմպիական չեմպիոն Արտուր Ալեքսանյանին։ Հրապարակին ասել են, որ մի քանի օր առաջ նրան հյուրընկալել են կառավարությունում եւ հայտնել այդ մտադրության մասին։ Նաեւ խոստացել են առաջիկայում ըմբշամարտիկի անունով մարզադպրոց բացել։ Համաձայնել է արդյոք մարզիկը առաջարկին հայտնի չէ, նրա հետ կապ հաստատել չի հաջողվել, բայց այս առաջարկը քաղաքական գործարք է հիշեցնում։ Գաղտնիք չէ, որ շատ մարզիկներ, այդ թվում Արտուր Ալեքսանյանը, եղել են ԲՀԿ-ական ղեկավար Գագիկ Ծառուկյանի ուշադրության ներքո, այժմ փորձում են նրանց պոկել Ծառուկյանից։ Հրապարակի ձեռքում է հայտնվել կառավարության աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանի ստորագրությամբ պաշտոնական գրությունը, ուղղված պետական մարմինների ղեկավարներին։ Հունիսի 4-ին Աղաջանյանը վարչապետի հանձնարարությամբ գրություն է ուղարկել պաշտոնյաներին առաջարկելով ստուկաչություն անել իրենց աշխատակիցների դեմ։ Նա էլ տեսախցիկների ժապավենները եւ հայտնաբերել այն աշխատակիցներին, որոնք միջանցքներում եւ աշխատասենյակներում առանց դիմակների են եղել։ Այդ ճակերտավոր հանցագործների ցանկը ներկայացնել իրենց, որ պատժեն, իսկապես իշխանությունների դիմակամոլությունն արդեն ծայրահեղ հիվանդագին դրսևորումներ է ունենում։ Կարելի է կարծել դիմակը COVID-19-ի վակցինան է կամ բալասանը, իսկ դիմակ չկրողներին հայտնաբերելը փաստորեն մեր իշխանությունների միակ զբաղմունքը։
ստորագրել է նախագահ Արմեն Սարգսյանն ազգային ժողովի ընդունած հանրաքվեի չեղարկման մասին օրենքը։ Ոչ, դեռ չի ստորագրել, նախագահն ունի 21-օրյա ժամկետ իր վերաբերմունքն արտահայտելու։ Ժամկետը դեռ չի լրացել, իրավաբաններն ուսումնասիրում են փաստաթուղթը։ Հրապարակին ասել են նախագահի հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Իրականում Սարգսյանը սպասում է Վենետիկի հանձնաժողովի պատասխանին։ Հանձնաժողովը կսկսի ուսումնասիրել ՍԴ-ի դիմումը Քոչարյանին առնչվող գործով 300.1 հոդվածին վերաբերող։ Հիշեցնենք, որ նախարարությունը 3 հարցով էր դիմել Վենետիկին հանրաքվեի չեղարկում, ՍԴ դատավորների պաշտոնավարման ժամկետ եւ ՍԴ նախագահի լիազորությունների կասեցում, նորընտիր դատավորների կողմից ՍԴ նոր նախագահի ընտրություն։ Գագիկ Ծառուկյանին անձեռմխելիությունից զրկելուց եւ կալանավորելուց հետո իշխանությունների հաջորդ իդեաֆիքսը առաջիկա շաբաթը կդառնա ՍԴ-ն։ Ծառուկյանի հարցով քվեարկությունն ապրոբացիա էր, իմանալու թե որքան ձայն ունի իշխող մեծամասնությունը։ Դեզերտիրներ կան, թե ոչ, սահմանադրական դատարանի հարցի լուծման համար էլ է այդքան ձայն պետք, այնպես որ առաջիկա շաբաթվա ընթացքում իշխանությունը կտոնի իր հաջորդ հաղթանակը ՍԴ-ի եւ Ֆրեր Թովմասյանի նկատմամբ, ասել է Քայլի հրապարակյա յուրը։ Այսօր տաղավարում մենք զրուցելու ենք առավել հետաքրքրություն ներկայացնող քաղաքական մի իրադարձության մասին, որը կարծում եմ այժմ զբաղեցնում է մեր քաղաքականապես ակտիվ հասարակության միտքը։ Խոսքը գնում է Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ նրա նախագահի շուրջ ծավալված իրադարձությունների մասին։ Մենք նաեւ այս շաբաթ անդրադարձել էինք թե խորհրդարանը սովորաբար ինչպես է վերաբերվում գլխավոր դատախազի միջնորդություններին, երբ նա մտնում է ազգային ժողով եւ պահանջում է դադարեցնել падգամավորների նկատմամբ падգամավորական անձեռնմխելիությունը։ Մենք անդրադարձել ենք պատմական փաստերին, ներկայացրել ենք, որ 1996 թվականին Վազգեն Մանուկյանի կողմնակիցներին խորհրդարանը հանձնեց, այսպես ասած, ուրեմն զրկեց անձեռնմխելիությունից, ապա 2000 թվականին Վանո Սիրադեղյանի նկատմամբ նման որոշում կայացվեց, 2006 թվականին ուրեմն Լեդի Հակոբ մականունով Հակոբ Հակոբյանի նկատմամբ, 2008 թվականին մարտի 1-ի հետ կապված քաղաքական գործիչների մի խմբի, 2012 թվականին Վարդան Օսկանյանի եւ 18 թվականին Մանվել Գրիգորյանի։ Հիմա փաստորեն հերթը հասել է Գագիկ Ծառուկյանին։ Այսօր մեզ հետ տաղավարում այս թեմայով զրուցելու են մեր լրագրող, խորհրդարանում հավատարմագրված մեր Վահե Մակարյանը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու Երևանի ավականու անդամ թատրոնի տնօրեն Ռիփսիմե Առաքելյանը։ Բարև ձեզ, ուրախ եմ, որ այստեղ եք Ռիփսիմե ջան։ Ես շնորհակալ հրավերի համար։ Այո։ Կարծում եմ, որ ոչ մեկի համար անսպասելի չէր այս հետապնդումը, ավելին սրա մասին գրվում էր ամիսներ շարունակ եւ կարծես թե մամուլը գոնե խորհրդարանում հավատարմագրված լրագրողները բազմաթիվ հրապարակումներ են ունեցել, ներկայացրել են, որ Բարգավաճ Հայաստանի շուրջ օղակը սեղմվում է։ Վահե, մի երկու բառով ներկայացնես, թե ինչ դեպքերի արդյունքում եւ ինչպես հասունացավ այս իրավիճակը։ Գաղտնիք բացառ չեմ լինի, որ ասեմ, որ Գագիկ Ծառուկյանի հայտնի ելույթից հետո հասունացավ այս իրավիճակը, թեպետ իշխանությունները համառորեն հերքում են դա, որ այս process-ը իրավական process է բացառապես, վաղուց էր մեկնարկել, իսկ եթե վաղուց էր մեկնարկել, ինչու վաղուց չէր սկսվում այդ քրեական հետապնդումը։ Բայց նաև ուշագրավ է, որ դեռևս փետրվար ամսին փաստորեն հիմքերը նախապատրաստել էին, չէ՞, այս process-ի քրեական գործը հարուցված էր։ Ես որոշակի տեղեկություններ ունեի նաև, որ թե Շանգրիլա խաղատանը, թե այլ օբյեկտներում Գագիկ Ծառուկյանին պատկանող որոշակի ստուգումներ արել են, բայց կարծես թե ինչքանով որ ես հասկացել եմ, այդ ստուգումների արդյունքները դրել էին սեղանի տակ, միջև որ հարմար առիթ լիներ եւ դրանք կհանեին եւ դրա դեմ կօգտագործեին։ Արդյունքներում մեծ արդյունք չեն ունեցել, ստուգումները, չէ, երևի մեծ լուրջ փաստեր չեն հայտնաբերվել։ Այստեղ արդյունքը մի բան է, շատ է խոսվում, որ փորձում են ասել, չէ, որևէ չարաշահում չկա, որևէ ընտրակեղծիք չի եղել, ես չեմ ուզում հիմա դրա վրա կենտրոնանալ, որովհետեւ
որովհետև բոլորս գիտենք, որ տարիներ առաջ ընտրություններին միշտ էլ ընտրակեղծիք եղել է, կաշառք բաժանել են ոչ միայն ԲՀԿ-ն, այլ նաև ՀՀԿ-ն, մյուս ՕԵԿ-ը, մյուս Չէ, ամեն դեպքում խնդիրը այն է, եկեք տարանջատենք իրարից, հա, կան քրեական գործեր, որտեղ խոսվում է հարկային չարաշահումներ, ֆինանսատնտեսական չարաշահումներ, չգիտեմ, Գագիկ Ծառուկյանի փեսայի նկատմամբ է հարուցված, Առինջի համայնքապետի նկատմամբ է հարուցված, չէ, եւ դրանցից բացի նաեւ այսպես քաղաքական մեղադրանք դա ընտրակեղծիքների հետ կապված, այսինքն բոլոր ֆրոնտներով կարծես թե աշխատել է իշխանությունը, բոլոր կողմերից այսպես շրջափակել են, որպեսզի դուրս գալու տեղ չունենա, հանկարծ որևէ մի քրեական գործ չլինի, որ դրանով կարող է պլստա, բայց հիմնական խնդիրը, որ հասարակության մեջ էլ բարձրաձայնվում է, թե ինչու հիմա, երբ որ հեղափոխությանը Գագիկ Ծառուկյանը ջուր էր բաժանում եւ այդ ջուրը խմում հովանում էին հեղափոխականները, երբ ազգային ժողովում առաջադրում էր վարչապետին, արդյոք կամոչ չէր Նիկոլ Փաշինյանի համար, որ ենթադրյալ այսպես քրեական ծանր մեղքերի մեջ մեղադրվող հանցագործն է իրեն առաջադրել վարչապետ։ Հիմա ես որպես սպարտ քաղաքացի եւ ժողովրդի մի մասնիկ ինչ մտածեմ, հիմա փաստորեն հանցագործի առաջադրած վարչապետն է մեր երկիրը ղեկավարում, կամ երբ այդ նույն վարչապետը այդ նույն ենթադրյալ հանցագործին չխախտելով ամեղության կանխավարկածը նրա հետ հուշագիր էր ստորագրում, այդ ժամանակ ինչ էի մտածում, ել չեմ ասում այդ Գագիկ Ծառուկյանի դստեր հարսանիքի արված սելֆիները, երգերը եւ մնացածը, իհարկե նրանք ասում են դե մենք ճանապարհ ենք անցել, չգիտեմ, իրար հետ աշխատել ենք, նույնքեւ կան падգամավորներ, որոնք որ Ծառուկյանի ռեսուրսներից օգտվել են, աշխատել են նրա հեռուստաընկերությունում, չգիտեմ, նրա օլիմպիական կոմիտեի այս մարզիկներից են եղել եւ այլն։ Տուն է ստացել նույնիսկ դրանից։ Բայց նրանց այդքան ես նույն խոսքը եթե Արսեն Ջուլֆալակյանի կամ Լուսինե Բադալյանի մասին է, այդքան տենց ես մեղադրանքով չեմ նայում իրենց վարքագծին, հատկապես որ նրանք գոնե որոշակի բարոյական ցենզ են պահում եւ չեն արտահայտվում, գոնե լռում են։ Բայց ամենատարօրինակը մի падգամավոր կար Կարեն Համբարձումյան, երևի հրիփսիմ են, հա, ճիշտ եմ, կիմանալ եղել մարզպետ էլ եղել, ոնց որ չենք հասցրել ֆիքսել։ Խորհրդի ներկայացուցիչ է եղել անդամ։ Երբ եղավ չհասցրեցին։ Մի խոսքով 11 տարի ես կենսագրություն նայեցի, ԲՀԿ անդամ է եղել ու քաղաքախորհրդի անդամ է եղել, ու այսօր այդ մարդը Ծառուկյանի դեմ է քվեարկում, գոնե չգար հիվանդանար մի թեթև կորոնավիրուսով վարակվեր մի 5 օրով վարչապետի նման չգար քվեարկության։ Հիմա լսենք փոքրիկ տեսաշարով Գագիկ Ծառուկյանին, ապա վերադառնանք շարունակենք զրույցը։ Եթե այս երկրի այս վիճակը, համաճարակի տարածում, այս աղքատությունը, այս տնտեսական ասենք թե անկումը ես մեղավոր եմ, ինչ որ ես եմ մեղավոր, պատճառը ես պատրաստ եմ ինքնակամ գնալու, ասենք թե ոնց ասեմ, այդ պատիժը կրելու, բայց սա ես նորից եմ ձեզ ասում, որ իմ համար շատ զարմանալի ամեն ինչ է, ժողովուրդ։ Ես գնացի ստեյցում բայց գնացեք դատարան արցեք բոլոր օրենքի առաջ հավասար են, թող ասեք որոշում ես նորից եմ ձեզ ասում, պատմության մեջ չկա այս հոդվածով ընտրակաշառքով մարդ կալանավորել։ Պարոն Ծառուկյան, ձեր մերձավորներին առնչվող քրեական գործեր ևս կան, ինչ կա։ Բոլորի, չգիտեմ, բոլորին հարցը գնացի։ Պարոն Ծառուկյան, հիմա ասում եք, որ քաղաքական հետապնդում է, այն ժամանակ էլ երբ որ դուք գործադիրի մաս եք կազմում, այդ ժամանակ էլ ձեր հետ առնչվող մարդկանց հետ կապված քրեական գործեր կային, ինչու այդ ժամանակ չէիք ասում, որ դա քաղաքական հետապնդում է։ Ուրեմն ես կասկածում էի, բայց իրավունք չունեի դա արտահայտելու։ Ես ասենք թե միշտ մտածել եմ, որ ասենք քննությունը կատարվի, բայց այսօր ես ձեզ նորից եմ ասում, ինչ որ ասեցի, ես իմ ասածներին տեր եմ։ Ծառուկյան ասում են, որ ավելի վաղ Այժմ լսենք Բարգավաճ Հայաստանի ներկայացուցչին, տեսնենք մեր Ռիփսիմեն ինչպես է գնահատում այս իրադարձությունները, ինչպես եղավ, որ ձեր կուսակցությունը հայտնվեց այսպես թիրախի դերում եւ ուրեմն քաղաքական բոլոր լծակները բավարար չէին, հիմա արդեն իրավական լծակներն են նաեւ օգտագործում կուսակցության դեմ։ Կարծես թե դուք շատ հակիրճ այսպես ներկայացրեցիք, հպանցիկ, հա, իհարկե ոչ բոլոր մանրամասներով, այն որ այս իշխանություններից այդպիսի դրսևորում եւ վարքագիծ սпасելի է, կոնկրետ ես, որպես Ռիփսիմե Առաքելյան, երբևէ չեմ կասկածել, քանի որ ինքս լրագրողական դաշտից եմ եւ շատ լավ ճանաչում եմ այս իշխանության ներկայացուցիչներին եւ առհասարակ նաեւ իրենց լրագրողական գործունեության մեջ իրենց վարքագծին եմ ծանոթ եւ գործելավոճին։ Եվ ես կարծում եմ, որ մարդ, եթե լրագրող
ծրագրող է, այնուհետև ընդդիմադիր падգամավոր է եւ այնուհետև դառնում է երկրի պատասխանատու, ես չեմ կարծում, թե մարդու բնավորության գծերը եւ առհասարակ իր մոտիվացիան այս կյանքում առհասարակ փոխվում է։ Մոտեցումները նույնն են, այս դեպքում արդեն իշխանական լծակների տիրապետելու արկայության դեպքում եւ դուք նշեցիք այնտեղ բիզնես հատվածին անդրադարձակ, որտեղ մենք ունենք փաստ, որ Գագիկ Ծառուկյանի հավատարմագրման կառավարման հանձնած ընկերություններին է վերաբերում եւ մենք գիտենք, որ այդ ընկերությունների գործատնօրենը, հա, պարոն Արուստամյանը նույնպես այս պահին քրեական գործով անցնում է եւ այս պահին կալանքի տակ է, այո, եւ դատական գործընթացն է ընթանում, թերևս այդ մասով իրավական դաշտում ինչ-ինչ հարցերի պատասխաններ կլինեն, նաեւ այն գործով, որը անցնում է կոնկրետ ԵԹԿ մուլտիգրուպով։ Սա քաղաքականությունից տարանջատում եմ այս պահին։ Իսկ քաղաքական մասով միանշանակ սա ուղղակի հերքելը զավեշտալի կլինի, բնականաբար ամսի 5-ին այդ քաղաքորդի նիստը տեղի ունեցավ, նիստի ընթացքում հնչեցին բավականին հստակ գնահատականներ եւ իդեպ ինչպես նաեւ իմ գործընկերներն են բազմիցս նշել, այդտեղ վիրավորանքի կամ հա ինչ որ մարդկանց թիրախավորելու կարծիքներ չեն հնչել, այլ ուղղակի կոչ է արվել, որ պետք է մենք համախմբվենք եւ փորձենք երկիրը այս ծայրաստիճան խնդրահարույց վիճակից դուրս հանել։ Եվ այս հարձակումը իհարկե անսպասելի չէր։ Իսկ ինչ վերաբերում է թե սեղանի տակ ինչեր են պահում, ես կարծում եմ, որ յուրաքանչյուրի վրա էլ այս իշխանությունը պատրաստ է սեղանի տակ ինչ որ բան էլ պահել եւ կարծում եմ, որ որևէ մարդ այս մոլորակի վրա ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ այստեղ մենք նաև տեսանք շատ ճղճին դրսևորումներ, անձնական կյանքի, հա, այդ հաթաթաները նաև այսօրվա դրությամբ իրենց ֆեյքերով եւ այլնով, որ ասում են, այ այս անձնական կյանքի դաշտ կմտնենք եւ այդ ձեր անձնական կյանք էլ կարելի է մտնել, այսինքն եթե ըստ էության այդ նամակների հրապարակումը նաև անձնական կյանքի դաշտից է։ Իհարկե, եւ ես ճիշտն ասած այդ ԱԱԾ-ի տեսանյութի մեջ որևէ կերպ չհասկացա այդ խոշոր պլանով այդ թղթերը, որը ցուցադրվում էր, դա ինչին էր միտված, այսինքն փորձելով իրավական ուժ չունեցող փաստաթղթեր են դրանք։ Իրավական ուժ չունեցող փաստաթղթեր։ Տեսանյութում նաև մեքենաներն են ցուցադրում։ Եվ այստեղ մի շատ կարևոր բան կա, անկեղծ ասած, ես Բարգավաճ Հայաստանի հետ առնչվում եմ վերջին 2 տարին, իհարկե, եւ շատ խորքային այսպես կուսակցական process-ներից տեղյակ չեմ, բնականաբար նաև ժամանակագրության առումով, բայց ես շատ լավ հիշում եմ իմ լրագրող գործունեությունից սկսած դեռևս 97 թվականից, որ որևէ մեկի համար նորություն չէ, ոչ մեր համայնքի, ոչ առհասարակ մեր երկրի քաղաքացիների համար, որ Գագիկ Ծառուկյանը մեծահարուստ է։ Եվ ասենք ներկայացնել այնպիսի կադրեր, որ այ տեսեք ինչպիսի թանկարժեք մեքենաներ, դա արդեն չի աշխատում։ Հոգեբանական ազդեցությունը պիտի գործեն, դրա ինչն է միտումը, որ այ տեսեք դուք վատ եք ապրում, այդ է, դուք վատ եք ապրում, իսկ տեսեք այս մարդը ինչեր ունի։ Այս է, որ այ տեսեք, հիմա որ ինքը այդ գումարները, այդ հնարավորությունները չունենա, բերելու են ձեզ բաժանեն, էլի, ասենք այդ փողը։ Այսպես շատ ճղճին փորձելով այդ հոգեբանության վրա ազդելու, ներազդելու միջոցներ։ Բայց գիտես, նաև կա տեսակետ, որ նման մեծահարուստ մարդը, որը ունի ունեցվածք, կորցնելու բաներ, հա, ինքը սովորաբար չի գնում արճակատման իշխանությունների հետ։ Ինքը տեղավորվում է իշխանությունների թևի տակ, փորձում է համագործակցել, փորձում է ջերմ դրական բարիդրացիական հարաբերություններ հաստատել, բարբերաբար վճարումներ անել որոշ հիմնադրամների եւ այլն եւ այլն։ Ինչու ի վերջո այսպես սրվեց հարաբերությունները եւ ինչու Գագիկ Ծառուկյանը ոչ թե գնաց համագործակցության, այլ արճակատման ճանապարհով։ Ճիշտ ասած, ես այդպիսի ներքի մանրամասներին չեմ տիրապետում անկեղծորեն, բայց ես կարծում եմ, որ ինչ հարցով որ դիմել են, որպեսզի Ծառուկյանը օգնի, աջակցի, ես վստահ եմ, որ օգնել եւ աջակցել է, ինչպես բոլորին, հա։ Ես այս ընթացքում այնքան հետաքրքիր մի հատ լակմուսի թղթի պես այսպես բացահայտումներ արեցի ինքս, նաև մշակույթի ոլորտում եմ այս պահին աշխատում, ես այնպիսի մարդկանց եմ ճանաչում, որոնք տարիներ շարունակ ուղղակի առանց դրա դիմաց ինչ որ բան ուզելու, հա, առանց ինչ որ ակնկալիքների տարիներ շարունակ սնվել են եւ մշակութային տարբեր ծրագրեր են իրականացնել եւ այլն։ Ես այսօր չտեսա, որ այդ մարդիկ գոնե զուտ բարոյական, հա, չափանիշներից ելնելով ասեն, որ բայց գիտեք, այս մարդը շատ շատերին օգնում է եւ այս մարդը լիքը ոլորտների աջակցել է։ Նույն կերպ եւ նաեւ, այո, ես չեմ բացառում դա, ես իհարկե չգիտեմ ում ինչ ոնց, բայց վստահ եմ, որ հաստատ աջակցության հարցով էլի դիմել են եւ հաստատ շատ-շատերին օգնել է, աջակցել է։ Էլի դիմելու են։ Անուններ կտակ, դուք խոստացել եք, որ պետք է անուններ հրապարակեք։ Ես այո, ես խոստացել եմ, որ անունները հրապարակելու եմ, բայց ես դեռ սպասում եմ, որովհետեւ այդ ցանկը այնքան մեծ է,
անկեղծ եմ ասում, մշակութային գործիչների ցանկ այնքան մեծ է, որ այսքանի օրը ես զբաղված եմ բանահավաքությամբ եւ փորձում եմ այդ ցանկը իմի բերել եւ ես անկեղծ ասած որևէ մեկին նեղացնելու կամ վիրավորելու խնդիրի մարշավ չեմ դնում, բացարձակ այդ նսեմացնելու հարցը չէ, ուղղակի այնպիսի մարդիկ կային այս ընթացքում, որ այնպիսի գռեհիկաբանությամբ էին հանդես գալիս, նույն սոցիալական հարթակում եւ մասնավոր զրույցներում, որ ուղղակի ես կարծում եմ, որ դա շատ անպարկեշտ վարքագիծ է։ Իսկ ինչ վերաբերում է ինչու է հիմա գնում դրան, Ծառուկյանը, պարզապես երկրի օրհասական խնդիր ունեցող հարցերը այլևս անլուծելի են եւ դա ամենամեծ մոտիվացիան է եղել, որ Ծառուկյանը այո դրա մասին խոսել է, հայտարարել է եւ ասել է եկեք համախմբվենք, փորձենք այս խնդիրները լուծել։ Եվ այս հարցակումները ամսի 5-ից հետո բնականաբար բոլորի համար ակնկալելի էր եւ որևէ մեկը դրանից չի վախենում։ Սա պետք է իրենք ուղղակի հասկանան, որ որևէ մեկը դրանից չի վախենում։ Մենք ձեր քայլերի շարունակականությանը ծանոթ ենք եւ նաեւ ձեր բարոյականության տեսանկյունից ծանոթ ենք, թե ինչերի կարող եք գնալ, բայց ձեզնից որևէ մեկը չի վախենում, որտեղ դուք գիտեք որ գործընթացը գնում է եւ վաղը ամսի 21-ին արդեն կհրապարակի դատանը որոշումը, մենք արդեն ըստ այդմ կտեսնենք արդյոք կալանք կտա դատավորը Գագիկ Ծառուկյանին, թե ոչ, ըստ այդմ արդեն դրանից հետո գործողությունների հաջորդականությունը հստակ կլինի։ Եթե համարենք, որ կալանք է տալիս եւ Գագիկ Ծառուկյանը տևական ժամանակ հայտնվում է անազատության մեջ, ձեր թիմը դուրս գալու է շարունակել է փողոցային պայքարը, չգիտեմ, քաղաքական պայքարը։ Այս բանը ինչպես տեսնում եք փողոցային պայքարի տարբերակները, չհաշված որ այդ օրերին դուք հիշում եք ԱԱԾ-ի արչև ինչքան մարդ էր հավաքվել եւ սա նույնպես շատ լավ մեսեջ է, որպեսզի հասկանան, որ անգամ արտակարգ դրության դեպ պայմաններում այո մարդիկ չէին վախեցել եւ եկել էին, բայց գիտեք ինչ էր ուղղակի այնտեղ կատարվում, ես ինքս այնտեղ եմ եղել։ 3 հոգի երբ ուղղակի կանգնած միասին զրուցում էին, այդ 3 հոգուն միանգամից գալիս բռնում տանում էին եւ բնականաբար նույն այդ շեշտադրման, որ արտակարգ դրություն է եւ այլն պետք է այստեղ չհավաքվել։ Սակայն դա նույնպես էլի չվախեցրեց մարդկանց, ոչ միայն աջակիցներին, այլ զուտ ուղղակի քաղաքացիներ, համակիրներ, որոնք հավաքվեցին այնտեղ եւ մի մեծ բանակ էր արտակարգ դրության պայմաններում։ Իսկ եթե արտակարգ դրությունը չլինի, ես պատկերացնում եմ, թե ինչքան շատ մարդ կհավաքվի այդտեղ եւ թերևս արտակարգ դրության այս սահմանման երկարացումը, եթե այդ վախերով են ապրելու, ես կարծում եմ կարող է այսպես մի 7-8 ամիս էլի մենք արտակարգ դրության մեջ ապրենք, որ հանկարծ մարդ չհավաքվի, բայց այդպես հնարավոր չէ երկար շարունակել։ Արձանագրենք, որ փաստորեն եկել է լյուստրացիայի ժամանակը ձեր համար։ Եվ հիմա ստուգում եք ովքեր են ձեր բարեկամները, ովքեր են թշնամիները, ում հետ ճանապարհ եք գնացել իրենց հիմա ինչպես են պահում եւ այլն։ Ասել է, ես բացարձակ չեմ ուզում մենք նորից ձևակերպումը տալ, ով մեր հետ չի մեր դեմ է սկզբունքը, դա ամենասոսկալի բանն էր, որ տեղի ունեցավ մեր հասարակության մեջ, դեռևս 2008 թվականի ընտրությունների ժամանակ, հիշում ենք, ով մեզ հետ չէ, մեզ դեմ է, եւ այդ նույնը հիմա բառացի այդ եզրույթը չեն օգտագործում, բայց էլի ով մեզ հետ չէ, ուրեմն ոչ միայն մեզ դեմ է, ուրեմն սատկացնել ասֆալտին, բռնել, սպանել, ցխել, այս ձևա արդեն ձևակերպումները եւ գործողությունները ընթանում։ Ամեն դեպքում եկեք արձանագրենք, որ կան մարդիկ, որոնք զղջացել են իրենց որոշ արարքների համար։ Դիտենք փոքրիկ տեսաշարը։ Զավեշտալի էր հետևել, թե ինչպես է փաշինյանական քարոզչա մեքենան հորթի հրճվանքով տարածում մեր հին ելույթները։ Այո, 2005 թվականին կար սուր ներքաղաքական պայքար, կար էմոցիաների ավելցուկ, կար տհաճ եւ կոշտ բառամթերք, բայց մենք երբեք թույլ չենք տվել մտնել մարդու տեղաշոր անձնական կյանք, օջախ եւ այդ զուգահեռները մեզ համար վիրավորական են այսօրվա իշխանությունների անբարոյական կեցվածքը քաղաքական տարբեր ընդդիմախոսների հանդեպ որևէ զուգահեռի տեղ թողնել չի կարող։ Որպես 2015 թվականի իրադարձությունների մասնակիցներից մեկը պետք է ասեմ, որ կյանքը իրականում բումերանգ է։ Թող իմ քայլականները դա հիշեն, թեպետ արդեն ուշ է եւ ես կարող եմ ասել, որ իմ քաղաքական գործունեության բումերանգը ես ստացել եմ, ինչպես ասում են, շուտով դրա տարոսը կլինի նաեւ ԿՊԱ-կանների մոտ։ Եկեք նաև անդրադառնանք պաշտոնական ընդդիմության պահվածքին, կոնկրետ խոսքը կարծում եմ պետք է գնա ազգային ժողովում խորհրդարանում ներկայացված ընդդիմության մասին։ Լուսավոր Հայաստանը այսօր ունի բավականին թվով մանդատներ եւ ձայնի լսելի լինելու հնարավորություն ավելի քան արտախորհրդարանական ուժերը։ Ինչպես են իրենց պահում Լուսավոր Հայաստանի ներկայացուցիչները։ Անկեղծ ասած, ես Լուսավոր Հայաստանից ավելի
ակտիվ աջակցություն եւ ավելի ակտիվ ընդդիմադիր կեցվածքի ակնկալում այս իրավիճակում Ծառուկյանի հետ կապված իրադարձությունների կոնտեքստում։ Իհարկե, երբ Կիրակի օրը ես մոտ 10 ժամ եւ ավելի այնտեղ եմ եղել, երբ որ Ծառուկյանը հացում հարցաքննվում էր, այդ ընթացքում մի քանի ժամ անց լուսավորի падգամավորներից եկան այնտեղ իրենց աջակցությունը փորձեցին հայտնել, մեկի հետ Աննա Կոստանյանի ես խոսել եմ, Դավիթ Ղաժակյանը այդ ընթացքում հասցրեց հայտնվել ոստիկանական բաժանմունքում, իհարկե իրենց քաղաքական աջակցությունը հայտնեցին։ Բայց երեք աչքովս ընկա, որ Էդմոն Մարուկյանը ասել է, որ մենք չենք պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ի տարբերություն Գագիկ Ծառուկյանի, ով պահանջում է, որ 100%-ով պետք է փոխվի կառավարությունը, եւ ճիշտ է։ Բայց միևնույն ժամանակ հայտարարում են, որ մենք ենք հաջորդ իշխանությունը։ Եթե հրաժարական չեն պահանջում, ինչպես են իշխանության գալու, չի հասկացվում ուղղակի։ Ես այդ ակցիաների ընթացքում էլ էի շատ մտածում այդ ուղղությամբ, որ ցանկացած իրավիճակում, երբ որ քաղաքական process է սկսվում եւ գեներացվում, բոլոր քաղաքական ուժերը իրենք խորը հաշվարկներով են մտնում այդ process-ի մեջ, թե ով ինչ կկորցնի, ով ինչ դիվիդենդ կշահի, եթե մենք գնանք ԲՀԿ-ին աջակցենք, մենք ԲՀԿ-ն հետո այդ դափնիները կխաղի, մենք կմնանք դրսում ձեռնունայն, թե մենք էլ դրանից ինչ-որ բան կօգտվենք, թե հնարավոր է ԲՀԿ-ին, այսպես ասած, ֆուկ անենք, մենք կանք առաջին պլան։ Ես կարծում եմ լուսավորի մոտ այդ հաշվարկները եղել է այս ընթացքում։ Բայց նաև պետք է հիշենք, որ լուսավորի հաշվարկները միշտ չէ, որ իրականություն են դառնում, մասնավորապես օրինակ 18 թվականին շատ սխալ հաշվարկ արեցին։ Կանգնեցին իրենց գործընկերոջ Նիկոլ Փաշինյանի կողքին։ Ես կարծում եմ, որ եթե ընդդիմություն է, ես կարծում եմ, եթե ընդդիմություն է եւ պարբերաբար իրենք խորհրդարանական իրենց գործունեության մեջ էլ համենայն դեպս ապացուցել են, որ իրենք այս ամեն ինչի հետ չեն համակերպվում եւ իրենք դեմ են եւ իրենք լիքը բաներ են ուզում փոխել եւ ահա այս պահը եկել է Ծառուկյանն էլ կոչով դիմել է, ուրեմն թող գան միանան եւ նաեւ որպես խորհրդարանական ընդդիմություն այս հարցին լուծում տան եւ այո մասնակցեն այդ ամբողջ գործընթացներին, ես այդպես եմ կարծում։ Առավելևս որ Լուսավորն ու Էդմոն Մարուկյանը տուժած կողմ են, ընդամենը մի քանի օր առաջ ծեծի դեպքը եղավ եւ այնպես չի որ մի շատ լավ հարաբերություն ունեն։ Մեկ ամիս առաջ ընդամենը ԲՀԿ-ին թողած իշխանությունը ամբողջ ռեսուրսով հարձակվել է Լուսավորի վրա եւ այդ ժամանակ մենք էինք մտածում որ ԲՀԿ-ն է գուցե այսպես пассив դիրք բռնել, մի քիչ այսպես այնքան որ մեզ չկպնեն լավ է, բայց հիմա հակառակը փոխվեց եւ գոնե կարծում եմ Լուսավորը պետք է ավելի մեծ էնտուզիազմով լծվել այս պայքարը։ Ես ուղղակի արձանագրեմ, որ Լուսավորը մի քանի օր հիշում եք բոյկոտեց խորհրդարանական նիստերը եւ ասաց, որ այս ամենին պետք է լինի քաղաքական գնահատական եւ հետո կրկին վերադարձան բնականաբար, այո, պարզաբանելով, որ մենք մեր ընտրողների արժեվ պատասխանատու եւ չենք կարող պարբերաբար խորհրդարանական աշխատանքներին չմասնակցել, սա շատ լավ առիթ է, որ իրենք այդ քաղաքական գնահատականները այլ հնարավոր չէ մի օր լինել ընդդիմություն, մի օր իշխանություն։ Ես հուսով եմ, որ կիսահաղի վիճակները, այո, հասարակությունը մերժում է որպես կանոն։ Հայաստան կուսակցությունից աշխատում եմ ընդհանրապես մեկ գործընկերոջ հետ Դավիթ Ղաժակյանն է, մենք շատ լավ աշխատանքային հարաբերություններ ունենք, ես հուսում եմ, որ իրենց խորհրդարանական խմբակցությունը արդեն պարլամենտական հարթակում կկարողանա իրեն ճիշտ դրսևորել այս սիտուացիայում։ Դե ես ուզում եմ հիշեցնել, որ ամեն դեպքում խնդիր եղել է նաև ընդդիմադիր այդ երկու ուժերի միջև եւս Լուսավորի եւ ԲՀԿ-ի անցած տարի մի տևական ժամանակ Լուսավորն ու ԲՀԿ-ն էր իշխանությունը թողել իրար քարկոցում, երևի գուցե նաև դա էլ կա, այդպես չի որ շատ տենց երևի հարաբերությունները ջերմացել են։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես շնորհակալ։ Այսօր այսքան հարգելի հեռուստադիտողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։